Ասենք, կոլեգա հետ խոսում է, ասենք, ձեզ ինչու։ Պարոն Մերզում, երբ որ ես հարց եմ պատասխանում, այդ ժամանակ ու կողքից ձայներ եմ լսում, չեմ կարծում, որ այդ դեպքում, օրինակ, ձեզ հաճելի կլինի կամ ձեզ չի խանգարի։ Երբ որ ես հարց եմ պատասխանում, չեմ ուզում ձայն լսեմ, որովհետև շեղում այդ հարցը։ Պարոն Մերզումյան, Բայց դուք չեք եկել այստեղ հաճույք ստանալու, որ ինձ հաճելի չի, դուք չեք եկել այստեղ հաճույք ստանալու։ Տիկին Սահակյան, Տիկին Սահակյան, նստեք, պարոն Մերզումյան, դուք էլ եք ավարտում, խնդրում եմ, շարունակում եք, պարոն Նազարյան։ Ձայները խանգարում եք, կարող պատուհանը փակել, որ ավտոմեքենայի ձայներն լինեն։ Հավատացեք, ավտոմեքենայի ձայնն այս դեպքում կարող շատ հաճելի լինի։ Շատ լավ, պարոն Նազարյան, շարունակում ենք բովանդակային առումով։ Պարոն Նազարյան, հարց է հնչում, ինչ եկել եք, խիստ է արտահայտը, որ հաճույք ստանա։ Պարոն Նազարյան, շարունակ։ Երբ որ ես խոսում եմ, կողքից շշուկներ եմ լսում։ Նորմալ չի, ասեք, կա մարդ, Պարոն Նազարյան, դրա համար ես հորդորեցի, որ այսուհետև կարգը չխախտվի։ Երբ որ ես նկատեցի, որ համապատասխան կարգը խախտվում է, նախազգուշացում եղավ պարոն Կիվիրյանին, տիկին Սահակյանին։